Տասնամյակներ առաջ, դեռևս Լենինի անունով կոչվող այս փողոցում, նրան հաճախ կարելի էր հանդիպել. Սիրում էր քայլել, նայել աջ ու ձախ, տեսնել այն, ինչը շատերի համար տեսանելի չէր. Սիրում էր խոսել մարդկանց հետ. Նրան երբևէ հանդիպած կամ նրա հետ թեկուզ մի քանի բառ փոխանակած մարդիկ իրենց կյանքի կարևոր իրադարձությունների պահոցում հատուկ տեղ են հատկացրել այդ օրվան, և այդուհետ առիթի դեպքում ու անգամ առանց առիթի ասել. «Գիտեք, ես տեսել եմ Շիրազին, կամ Շիրազը խոսեց ինձ հետ»։ Ու քայլեցի խայդալով ու շաղտալով մայթերին, մանուշակներ ու վարդեր ու շուշաններ ձյունաթույր, ու մարդիկ ինձ տեսնելով իրենց հոգնած աչքերին, տեսան ուրիշ մի աշխար, կարուն տեսան նորաբույր. Երբ 1935 թվականին Խորհրդային Հայաստանի գրախանութներում հայտնվեց Շիրազի գարնանամուտը, միանգամից պարզ դարձավ, որ իրականությունն այլևս ուրիշ է լինելու։ Շիրազի գրած յուրաքանչյուր տող այս աշխարհում մի գույն է ավելացնելու։ Տրակտորի, հրընդյունի, մեքենայի, շուտափույթ կառուցվող կոմունիզմի և այլնի կոչերի ժամանակներում հանկարծ հայտնվում է մի բանաստեղծ, որ երկում է մայր, բնություն, հայրենիք, սեր։ Երիտասարդ և մեծ ապագա խոստացող բանաստեղծին միանգամից հովանի դարձան ժամանակի գրական մեծերը՝ ատրպետը Վահրամ Ալազանը։ Ալազանը գարնանամուտի համար նաև ծավալուն առաջաբան գրեց։ Գրած է եղել 63 էջանոց մի առաջաբան։ Այդ առաջաբանը կորել է, հիմա չկա, իսկ առաջաբանը տպագրվել է 3.5-4 էջ առավելագույնը։ Ինչու՞, որովհետև խմբագրել և կրճատել է Եղիշե Չարենցը, որը գեղարվեստական գրականության բաժնի վարիչն էր։ Իսկ ինչու է կրճատել։ Ալազանին ասել է Չարենցը, ինչ է, կրասիկ է հրատարակում, ափսոս չէ տղան, բոլորը կհարձակվեն վրան։ Եղիշե Չարենցը ոչ բացահայտ հովանավորում ու պաշտպանում էր երիտասարդ բանաստեղծին։ Չարենցի պնդմամբ 1934 թվականին նրա «Սիամանթո և Խճեզարե» պոեմն արժանացավ գրական մրցանակի, սակայն Շիրազի անունն այդ առիթով ոչ մի տեղ չգրվեց, կրկին Չարենցն էր այդպես ցանկացել։ Գրաքննական մարմինների կողմից հետապնդումների ենթարկվող գրողը լավ էր հասկանում, որ Շիրազին պաշտպանելու առաջին նախապայմանը գլավլիտի ուշադրությունը նրանից շեղելն էր։ Խորհրդային ռեպրեսիայի տարիներին, երբ ճնշվում ու ոչնչացվում էր ազգային ոգի ու դիմագից ունեցող ամեն ինչ, երբ մի գիշերում անհետ կորչում էին հայրենանվեր գործիչները, հայ իսկական մտավորականները գլխավերևում բարձր ու տեսանելի ծածանում էին ողոքի և ընդվզման դրոշը, լավ հասկանալով, որ հաջորդը իրենց հետևից են գալու։ 1936 թվականին Թիֆլիսում Բերիայի ցուցումով սպանվեց Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտկոմի առաջին քարտուղար Աղասի Խանջյան։ Ազգանվեր գործչի սպանությունը որակվեց որպես ինքնասպանություն։ Խանջյանը հայտարարվեց դավաճան։ Գլավլիտի կողմից արգելվեցին ոչ միայն նրա գրվածքները, այլև նրա մասին դրական արտահայտվող յուրաքանչյուրը թշնամու պիտակ էր վաստակում։ Քաղաքական այս լարված մթնոլորտում 22-ամյա Շիրազը գրում է իր «Մոկաց Միրզա» պոեմը։ Պոեմի հիմքում ավանդազրույցն է ազնիվ ու ազգասեր Մոկաց Միրզայի մասին, ում թուրք փաշան դավադրաբար թունավորում է։ Մոկաց Միրզայի կերպարում Շիրազը մարմնավորել էր Աղասի Խանջյանին։ Շիրազը գիտակցաբար տարեթիվը փոխել է, որպեսզի չնկատվի, որ այդ պոեմը գրվել է Աղասի Խանջյանի սպառության առիթով։ Ինքը Շիրազը իր ձեռագրերում թողել է այսպիսի գրառում. «Պոեմս ասում է գրվեց Աղասի Խանջյանի սպանության անմիջական տպավորության տակ»։ Մոկաց Միրզա անունով պոեմ էի գրել, խամ տղա էի, փոխանակ պոեմս մեքենագրել տայի, ձեռագիր հանձնեցի գրական սերունդ ամսագրին, չտպեցին, բայց ետել չտվին, իբր կորցրել են։ Իսահակյանը և Ալազանը, երբ իմացան պոեմի բովանդակությունը, կշտամբեցին ինձ։ Ալազանն ասաց,
ինչու ինձ ցույց չտվիր, ինչ գնով էլ լինի, գնա ետ վերցրու ձեռագիրը։ Ես տագնապի մեջ ընկա, կռահելով ոչ բարին։ Մի քանի անգամ արշավեցի խմբագրություն, պահանջելով պոեմիս ձեռագիրը։ Վերջը բանը հասավ դիվանբաշուն, ծեծ կրտվեցինք։ Գրողների մեծադահլիճ ժողովում խիստ հարձակվեցին վրաս։ Մինչդեռ ես ճչում էի, պոեմս տվեք, և նույնիսկ արտասանեցի, որ իբր գութի բերեմ։ Հազար ափսոս Մոկաց Միրզեն, հազար ափսոս էլ աղասին, էլ ետ չի գա հայոց բազեն, էլ հույս չկա մեծ մասիսին։ Այդպես էլ Մոկաց Միրզա պոեմը անհետացավ։ Պոեմից գտնվել է միայն մեկ գլուխ և մեկ էջ սևագրություն։ Շիրազը կարճ ժամանակում ոչ միայն նվաճեց ժողովրդի սերը, այլև հայտնվեց գրաքննական մարմինների հետապնդումների թիրախում։ Շիրազի ստեղծագործությունների շատերը նրա օրոք անտիպ մնացին։ Մյուս հեղինակները ինչ ուզեին կարող էին գրել և տպել, որովհետև իրենցից վտանգ չէին ներկայացնում։ Բայց պատկերացրեք, որ Հովհաննես Շիրազի գրած ամեն մի տողը գլավլիտը դիտում էր հատուկ միկրոսկոպով և գործադրում էր իր կրճատող մկրատը։ Ցավն այն էր, որ Պետրատի ղեկավարությունն էլ, հրատարակության տնօրինությունը, մամուլի կոմիտեն, մշակել էին մի եղանակ, որով հետ էին մղում Շիրազի ստեղծագործությունների տպագրությունը։ Օրինակ տեսեք, Անի պոեմը գրել ավարտել է 1950-51 թվականներին։ Ամբողջ կյանքի ընթացքում տեղափոխվեց պլանից պլան, պլանից պլան, և այդպես էլ մինչև վերջ չհրատարակվեց։ Ինչ քաղաքականություն էին գործադրում, կրճատել այնպես, որ Շիրազը չհամաձայնի։ Անի պոեմի ճակատագրին էր արժանացել նաև հայոց դանթեականը։ Խորհրդային ամենատես աչքը թույլ չէր տալիս Շիրազի անտիպ գործերից ոչ մի տող դուրս հանել երկրից։ Սփյուռքահայ մի խումբ ուսանողներ Հայաստան գալով անգիր էին արել պոեմը, վերադարձել Լիբանան ու 1965 թվականին Բեյրութում տպագրել այն։ Հայաստանում հայոց դանթեականը լույս տեսավ բանաստեղծի մահից 5 տարի անց, 1 միլիոն օրինակով, և բոլոր օրինակները վաճառվեցին հաշված ժամերի ընթացքում։ Այն քաղաքագետը, որ մտնում է թուրքերի հետ բանակցությունների, միշտ պիտի հիշի, որ Շիրազը գրել է «Թուրքն հայի արնից ձեռքերը հանում, Աստծու արցունքի մեջ է լվանում, սրբում սրբիչով ազգերի տված, ցնծում լռությամբ նրանց արաստված»։ Շիրազը բարձրաձայն խոսում էր այն թեմաների մասին, որոնց վերաբերյալ նույնիսկ մտածելն էր կյանքի համար վտանգավոր դառնում. 20-րդ դարակեսին ասել, որ Արցախը հայկական է, հայրենիքից խլված, բաժանված է, ավելին խոսել այն վերադարձնելու մասին, չլսված համարձակություն էր։ «Դու չես չոքվել, քեզ խլել են, որ մոռանաս երգերն հայոց. Ձորերիդ պես խորացել են անդնդախոր վերքերն հայոց. Ախ, երբ պիտի լեռներիդ պես վեր բռունցքվեն ձեռքերն հայոց, որ չթողնեն հայոց արծիվ նոտար ծովին ճայ, Ղարաբաղ»։ Ինչպես հին ժամանակներում, երբ դեռ չկար գիր ու գրականություն, ավանդազրույցներն ու երգերը հայոց մեջ փոխանցվում էին բերնեբերան, այնպես էլ 1959-ին գրված այս տողերը լույսի արագությամբ տարածվեցին Հայաստանում ու դրա սահմաններից դուրս։ Երվանդ Քոճարը, երբ 73 թվականին քանդակել է Վարդան Մամիկոնյանի արձանը, Շիրազը շատ ոգևորվել է, որ վերջապես նորից անդրադարձել են մեր հերոսներին, ոգևորված զանգի ասել է. «Քոճար, գիտես, գտել են որտեղ պիտի կանգնեցնենք»։ Ասել է. «Որտեղ»։ «Բա օպերայի տարածքում»։ Ասել է. «Շիրազ ջան, օպերան ուր, Վարդան Մամիկոնյանն ուր, չի համապատասխանում»։ «Ոնց կլինի այդտեղ»։ Ասել է. «Ոչ, կգա ժամանակ, որ Ղարաբաղի ողբը բանաստեղծության ստողերի նման, հայի խիղճը կարթնանա, բռունցքները վեր կբարձրանա, Ղարաբաղը տուն կուզի, դա կլինի օպերայի տարածքում, դրա համար արձանը պետք է կանգնեցվի այդտեղ»։ Ես հիմա ցույց կտամ այն սենյակը, որտեղ Հովհաննես Շիրազը աշխատել է վերջին իր կյանքի վերջին տարիներին, 15 տարի շուրջ աշխատել է այս սենյակում։
Այս գրասեղանին 15 տարի աշխատել է ստեղծել իր հզոր գործերը։ Այս նամակները, որ տեսնում եք, բավականին շատ են, հայրիկը ստացել է աշխարհի տարբեր ծագերից, շատ երկրպագուներից և բոլորին պատասխանել է։ Այդ նամակները ես էի իմ ձեռքով հասցեները գրում հայրիկի և տանում էի գծում հոստարկղը։ Շիրազի ապրած հասցեները համազգային ուխտագնացության վայր էին դառնում։ Սփյուռքահայերի համար Հայաստանը տեսնելը նույնացվում էր Շիրազին հանդիպելու հետ։ Նրան ու նրա մասին գրում էին աշխարհի տարբեր անկյուններից։ Նրա բանաստեղծությունները ճեղքում էին խորհրդային երկաթե վարակույրներն ու հայտնվում օվկիանոսի ծայն կողմ։ Դեպքեր է եղել, որ սփյուռքահայերը տեսնելով Շիրազին հարցրել են՝ «Դու ես Շիրազը»։ Ասել է՝ «Հա, այ մարդ, ես եմ»։ Կրացե համբուրել են շալվարի փեշերն են համբուրել։ Շիրազը մի տեսակ մասի սառներ բոլորի համար։ Հովանես Շիրազին երբևէ չի թույլատրվել լինել սփյուռքահայ որևէ գաղթօջախում։ Մյուս գրողները կարող էին գնալ, իսկ Շիրազը ոչ։ Այն դեպքում, երբ սփյուռքահայ համայնքներում հենց Շիրազի հետ հանդիպում էին պահանջում, սփյուռքահայ մամուլի էջերը ողողված էին Շիրազով։ Շիրազի հետ կապ էին ստեղծում բոլորը, բոլոր թերթերը, անկախ թե ինչ թերթա, ինչ կուսակցություն է, դաշնակցական է, կոմունիստական է, ռամկավարական է, թե ինչ է։ Հրճակը Շիրազին անհամեստ չդարձրեց։ Նրան ճանաչած մարդիկ միաբերան ասում են, որ ապրում էր զարմանալի ժուշկալ կյանքով, ունենալով միայն այն, ինչն անհրաժեշտ է, հրաժարվելով ավելորդ ճոխությունից։ Երբ տուն էր մտնում, ասենք երեկոյան կող, ասենք ձեռքի տակ մի երկու բան ելնում էր, դնում էր սեղանին, բացում էր, ասում էր՝ «Երեխեք, եկեք Աստված հաց ուղարկեք»։ Իր օրինակով ես հիմա հասկանում եմ, որ բարեգործություն անել էր նաև սովորացնում։ Անպայման Մուրացիկի կողքով անցնելիս վերջին գումարը կարող էր հանել, տալ, իմանալով, որ գնատուն, ասենք երեխաները հաց չունեն։ Նույնիսկ մայրիկիս հետ երբեմն ինչ-որ խոսակցություններ են լինում, «Այ մարդ, ինչի տվեց իր այդ 25 ռուբլին, հիմա էսա պետք, կենա պետք»։ Ասում էր՝ «Ոչինչ, խեղճ կիներ», մայրիկիս հիշեցի։ Ժամանակակիցները պատմում են, որ 50-60 հազար օրինակով լույս տեսած հուշարձան մայրիկիսը սպառվում էր նույնպիսի արագությամբ, ինչպես սև հացը կռվի տարիներին։ Գիրկը լույս տեսնելուց հետո Շիրազը մտել է եկեղեցիի մոնվառելու սովորության համաձայն։ Մի ծերկին մոտեցե, ձեռքը համբուրել է Շիրազի, ասել է՝ «Քեզնից շատ շնորհակալ եմ»։ Շիրազը զարմացել է՝ «Մայրիկ, բան չեմ արել քեզ, ինչի համար է շնորհակալ»։ Այդ կինն ասել է՝ «Իմ տղես ինձ տարել էր ծերանոց, քու գիրկդ կաշտալուց հետո հետ է տարել տուն, այդ օր համար եմ շնորհակալ»։ Մայրը այլ թեմա է Շիրազի համար, հայրենիքին կարելի է ասել հավասար կամ քիչ ցածր, չգիտեմ։ Տարիներ անց, երբ որ Շիրազի մայրը արդեն ողջ չէր, Շիրազը չէր թողնում տունը վերանորոգել։ Շիրազի մայրը այս տանը չի ապրել, մյուս բնակարանում է ապրել։ Երկար տարիներ չէր թողնում, ասելով, որ պատերին մայրիկիս ձեռքերի հետքերը կան։ Պորտկուն, այսպես են բնութագրում Շիրազին, կարող էր լինել անսահման հանգիստ, հաջորդ վարկյանին արտասանված մեկ բառը կարող էր նրան հունից հանել։ Երբ մենք երեխաներս ասենք հայրիկ փոխտուր գնանք պաղպաղակի տեղը մարոժնի, այդ մենտունես ման կարող աներ, փողը չտարար, ուչ գային անար, դուս աներ, իրասենյակից, գրասենյակից և չտարար։ Օտար լեզվով որևէ բառ արտասանելը հանցանքի նման բան էր մեր տանը, ու դրա համար կարող էր շատ լուրջ պատժվել։ «Վերանիդ մեջ ինչքան ադամ, այդքան օտար լեզու ունես, բոլորին էլ համբուրս տամ, բայց որ քո մայր լեզուն չունես, որ թաղել ես քո մայրենին, հարամ է քեզ հայոց գինին, հարամ է քեզ մասիս հայոց, հայոց աղջիկ, նազիս հայոց»։ Ունի գրած ադամնապուժներին բանաստեղծություն, որ այդպես էլ Հայաստանում չի տվվել, տվվել է 71 թվականին Ամերիկայի ամսագրերից մեկում։
ժողովրդի մեջ ձերքի ձերքի անցել եւ հետեւյալն է այդ բանաստեղծությունը. Ձեր մոտ կգան սերունդները, լավ ստուգեք բերանները, այն հայերը, որ չեն խոսում հայոց լեզվով, դավաջան են, ով են լինեն։ Ով են լինեն, դավաջան են, փտած ադամի չոգեք, ադամի տեղ լեզուն պոգեք, շանկատ պիտի ծծած լինի, ով մայր լեզուն մտքի ցանի։ Ուսանողներով ենք Աբովյանի անվան դպրոցում, ուսանողները խոսում են, դասախոսները խոսում են, մեկ մի տղամարդ ելույթ ունենում, հանկարծ ասեց Հովհանես Թադևոսովիչ. Էս Թադևոսիչ բառը չդեր չավարտած, նա այսպես նահագահությունից սենց թեքվեց դեպի այդ մարդը, բոլորին թվաց, թե հիմա կխփի այդ մարդուն. Ինչի Թադևոսովիչ, ինչու չես դու ինչ Շիրազ ասում, Թադևոսովիչ, դա ռուսերեն է, հայերեն ասեցեք, հայերեն ասեցեք։ Մի անգամ մտել է կառավարության շենք, դռները բացելով առաջ է գնացել, չի գիտեցել ոչ դուրն է, մի կին հետևից վազ է, ասել է, «Վխոդ էս կողմից է, վխոդ էս կողմից է», Շիրազը շուրեկ է, ասել է, «Խոդը դու ես, ընձի մուտքը ցույց տուր»։ Ասում էին Շիրազը հարբեցող է, մինչդեռ նրա հետ շփում ունեցած մարդիկ պնդում են, որ Շիրազին երբևէ ոչ սթափ վիճակում չեն տեսել, իսկ փողոցում հախուռն պահվածքն ու օրորվելով քայլելը իրենց պատճառներն ունեին։ Ոմանք ասում էին, թե քայլելիս ստեղծագործում էր, մյուսներն էլ պնդում են, թե այդպես էր անում, որպեսզի պակի տղաները կարծեին, թե հարբած է և իրեն հանգիստ թողնեին։ Շիրազին կրնկակող հետևում էին պետական անվտանգության կոմիտեի պակի աշխատակիցները, հսկում նրա յուրաքանչյուր քայլը, ներկա լինում նրա հրապարակային հանդիպումներին, պարբերաբար նրան տնային կալանքի ենթարկում, սահմանափակելով ազատությունը, անշուշտ միայն ֆիզիկական ազատությունը, որովհետև Շիրազի խոսքը չէր հանդուրժում որևէ սահմանափակում։ Շիրազի համար ոչ մի նշանակություն չուներ միջալուս, նրա վրա ճնշում կա, թե չէ նա բացարձակ ասումներ էր, որին վրա ճնշումներ են գործադրում։ Շիրազը իրեն մտքերը շատ ազատ էր արտահայտում, առանց մտավախության, թե իրեն ասածից հետո ինչ կարող է լինի։ Ես հիշում եմ, որ եթե որևէ տեղ մենք երեխաներով պիտի գնայինք, ինքը անպայման այնպես էր անում, որ յուրաքանչյուրս կամ գոնե երկուական երեխան նստեր մի մեքենան։ Ինքը վախենում էր գուցե կամ վթարներից, կամ վախենում էր, որ կարող է ինչ-որ բաներ լինեն, արվեն։ Պարուր Սևակի մահը տարավ շատ ծանր, սուգ էր պահում ամիսներով, տնից դուրս չէր գալիս մինչև սեպտեմբերի վերջը գրեթե։ Մի օր այն ամենայնիվ Շիրազը համաձայնեց դուրս գալ, ասեց պայմանով, եթե դու գաս կգնամ, եթե չէ չեմ գնամ, ասի լավ կգամ, միասին կգնանք, եկանք, սովորաբար ինձ ասում էր, դու դուրս արի, ես հիմի կգամ, ես մի անգամ աչքի պոչով նայեցի, տեսա, որ նա իմ դուրս գալուց առաջ գրքերն է նայում, գրքերի մեջ նկարներ է նայում, այդ նկարները նայում է, որ դեմքեր հիշի, դու միասի, դրանք այն դեմքերն են, որոնք փողոցում կամ հասարակական վայրերում պիտի հետևեն Շիրազին։ Ինձ սահմանամերձ գյուղում ինչ-որ խնդիր կար, որ ես գնացել եմ բան, մարդ հանդիպեմ, ինձ տարել եմ, ծանոթացնել եւ այլն, եւ հասակն առած մարդ էր բան, ուրեմն սեղանի շուրջ նստած ենք, հրավիրել են բան, ասում եմ, ես Շիրազի հետ բան ունեմ, լուսանկար, ասում եմ, ոնց բան, չէ, մի հատ ես երբ տեսնում եմ, ասում եմ, որ ֆոնդերին մի հատ տան գոնե կոպիան եւ այլն, ասեց, ես այն ժամանակ աշխատում էի անվտանգության, ուրեմն այդ կոմիտեում, հայրիկը դրան ասում էր աչալուրջության տաճար ԿԳԲ-ին։ Ասում եմ, մենք մի քանի անգամ տանում էինք Շիրազին, ոնց որ ձերբակալելու պես բան էլի, այսինքն հեռացնում էին քաղաքից եւ ընդդեմ նկարվել են Գառնի Գեղարդում, բանով եւ ցույց տվել։ Շիրազին արգելում էին մասնակցել այնպիսի միջոցառումների, որտեղ մարդկանց մեծ կուտակումներ կային, և Շիրազի ներկայությունն ու նրա մի խոսքը բոլորին կարող էր մի բռունցք դարձնել։ Ականատեսները հիշում են, որ նրան թույլ չեն տվել մասնակցել Կոմիտասի 100 ամյակին նվիրված միջոցառման, իսկ ապրիլի 24-ի նախընթաց օրերին նրան կամ պարտադրաբար քաղաքից դուրս էին տանում, կամ էլ տնային կալանքի ենթարկում, թույլ չտալով մասնակցել Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված ոգեկոչման երթին։ Ապրիլի 24-ին ես հիշում եմ, որ հայրիկը վաղ առավոտյան էր գնում Ծիտեռնակաբերդ իր հարգանքի տուրքը մատուցում զոհերին։
դրանից հետո ինքը ամբողջ օրը տանը փակված, որովհետև հսկում էին, չէին թողնում դուրս գալ, որովհետև ժողովրդի հետ շփումները երևի թե այն ժամանակվա, չգիտեմ, մեծերի համոզմունքով լավ բանի չէր հանգեցնի։ Մանուկ էիք, ապրիլի 20-ից հետո ինձ էս մոտիկ պուրակից տարան մանկատուն, հայրիկի ուշադրությունը շեղելու համար։ Մոսկվան ամեն կերպ փորձում էր Շիրազին շրջանակի մեջ դնել, վանդակել նրա խոսքը, սահմանափակել նրա հանդիպումները ընթերցողների հետ։ Շիրազին հաճախ էին հրավիրում քաղաքներից, գյուղերից, շրջաններից, օրինակ մենք մի քանի անգամ փորձել ենք Շիրազին տանել Շամշադի, բայց մեզ չի հաջողվել, միշտ արգելել են։ Առաջին անգամ Շիրազին հանդիպել եմ Լեննագանում, նա սովորություն ուներ ընդհանրապես տարին մեկ-երկու անգամ գալիս էր, ոչ թե ղեկավարներին հանդիպելու, գալիս էր ժողովրդի հետ հանդիպելու։ Եվ մենք կազմակերպում էինք մեր դրամատիկական թատրոնի շենքում մեծ հանդիպում։ Շիրազի գալը անհանգստություն էր պատճառում նաև հանրապետության ղեկավարությանը։ Ամեն անգամ ծննդավայր Գյումրի այցելությունը Շիրազի համար դառնում էր անցյալի վերապրում, ցավալի կամ ջերմ, բայց բոլոր դեպքերում թանկ հիշողությունների վերադարձ։ Մեգից մի սող, մեգից մի հաց գողանում, գնում էին Կարպաչայը լողանում, սոված, տարավ, բոգոդ նգնում սարուցոր, շրջում էինք անգիտությամբ բախտավոր։ Դեր երրորդ քարտուղար աշխատած ժամանակաշրջանում նա բազմիցս առիթները ունեցե Գյումրի գալու, և ես պետք է ասեմ ի պատիվ գյումրեցիների, բավականին փուռն ու ջերմ ընդունելությունը Շիրազյան մուտքը Գյումրի քաղաք և առհասարակ Շիրակ աշխարհ։ Բոլոր անհամբեր սպասում էին նրա, իսկ ինքը միշտ արդյունակալած աչքերով, ջերմությամբ, ծիծաղով միայն ասում էր. «Խնդրում եմ ֆայտոնը», կարգ չէր ասում. «Ֆայտոնը բերեք, վարպետ Գրիշին կանչեք, ես պիտի գնամ ամբողջ այս քաղաքը տեսնեմ, գնամ Արպաչայը, Պոլոզ Մուգուչի գերեզմանի վրա Իսահակյանի քրաստ քարը նայեմ, նորից վերադառնամ Գյուղ»։ Եվ այսպես նրանց հանգությունները բոլոր մենք կատարում ենք։ Նա սովորություն ուներ, իշնում էր քաղաքային հրապարակ, այնտեղից բարձանում էր Գյումրվա այգին, և ժողովուրդն էլ հետևից։ Նա իրեն յուրահատուկ բնավորությամբ նա շատ ջերմ զրույցներ էր ունենում մարդկանց հետ, ժողովրդի հետ, նրանց նիստուկացից էր հարցնում։ Շիրազի մեծ երազանքն էր մի անկյուն ունենալ ծննդավայրում, հարազատ լենինական Գյումրիում։ Առանց հույսը կորցնելու նա անընդհատ դիմում էր քաղաքային իշխանություններին, անգամ կշտամբում նրանց։ Ցավոք սրտի այդ տարիներին անկախ գրողի կամ ստեղծագործողի, տալինի գրող, թե տալինի ճարտարապետ, թե քանդակագործ, թե նկարիչ, կենդանության օրոք թույլ չէին տալիս թանգարաններ կառուցել։ Ինքս չկարողացա, չնայած խոստացա, ես նամակներ ունեմ նրանից այդ առիթով գրված։ Սիրելի Մուրադ, որդի Հովանեսի, եթե դու էլ չհիմնես իմ բնակարանը, իմ սուրբ ծննդավայրում, հետո կզղջաս, ոչ թե որ իբր ես վատություն կարող եմ անել քեզ, այլ կզղջաս քո վատությունից, ոչ միայն դու ես զղջալու, այլ և երեկվա և ներկայիս շատ կահակալներ։ Վասնզի, այդ բնակարանի ծնունդը լինելու է ընդհուպ նույնիսկ իմ ծվարած կյանքի մահազեկուցից հետո, թեգուս գերեզմանս էլ կորցնեք և զղջալու եք ձեր կորած գերեզմաններն էլ։ 74 թվական Հովանես Շիրազ Շիրակացի, Երևան, գիշեր, խավար։ Երբ ես ընդրվեցի առաջի քարտուղարը, հենց ընդրվածս մի շաբաթ հետո տեսնեմ ընդհանուր բաժնի վարիչը սեղանից դրեց մի նամակ, ծրարի վրա գրած «Գյումրի Լենինական գլխավորուն Ինդիրա Թոնարային Շիրազից»։ Բաց արեցի նամակը, տեսնեմ գրված է «Սիրելի Թոնարա, Արյուզն Արյուզ է, աղջիկ թե տղա, մարդու անունը գործով գշող է, մեկ է թուք չտակ, գալիքն է տալու, ես մնացական, թուք գնացական, հբ
այդպես է հբ-ն մեջ գրել էր։ Հաջորդ օրը զանգ տվեց, ասում է նամակը ստացել ես, ասի Շիրազ ջան, ստացել եմ, բայց այդ ինչ էիր գրել, քեզի շնորհավորել էի, որ իմանաս ինչ-ինչ տուն թանգարանիս համար։ Ես այս նամակը տարա Կարեն Սերոպվիչին, ասեցի ամեն ինչ պետք է անենք, որ գտնենք ձևը տուն թանգարանի հարցը լուծելու, և նրանից է, որ հավանությունը ստացա, անցանք գործի։ Տուն թանգարան հիմնելու թույլտվությունը ստանալու հենց հաջորդ օրը Շիրազը Գյումրիում էր։ Փնտրում էին այն վայրը, որտեղ ժամանակակիցներն ու հետագա սերունդները պիտի գային ու լսեին Հովհաննես Շիրազ մարդու և բանաստեղծի մասին։ Շրջեցինք ամբողջ քաղաք, ուր տանում ենք, ոչ մի բանը չի հավանում տեղը։ Բերեցինք քեշիշով հենց տունը, այդ 16 փողոց համարով ասած, որի մի ծայրում Ավետիք Իսահակյանի տուն թանգարանն է, այս ծայրում է, ասեցինք, որ անպայման իրենը։ Նայեց, ասեց, հա ինչ խոր տես, սառի տակը ջուր եմ ծախե, անձրև որ գալիս էր, բուլբուլակի ջուր, սառը ջուր փղավում է, ասում է, անձրևի ժամանակ թաքնվում էի, պատսվարում ած հաստափուշ սառի տակ։ Սկսվեցին վերանորոգման աշխատանքները, ցուցադրվելիք նմուշների հավաքագրումը։ Սակայն Շիրազն այդպես էլ իր մեծ երազանքը լիարժեք իրականացած չհասցրեց տեսնել։ 1984 թվականին իր երգած գարնանը Շիրազի սիրտը կանգ առավ։ Ինչպես ողջության օրոք, այնպես էլ հիմա Հայաստանի ու աշխարի տարբեր կողմերից մարդիկ խմբվում էին Շիրազի շուրջը։ Ամենահուզիչը գիտեք որն էր, որ նա նախ խնդրել էր, որ իրեն պատանեն տեքստիլ կոմբինատի պիազով, այդպես էլ պատանել էին, հանկարծ ջիվանը 10-15 հոգի դուդուկահարներով երևաց և սկսվեց սկո, շատ հուզիչ մեղեդիներ։ Այդ մոմենտի շուրեկա տեսնեմ Լենինականից մի խումբ տղաներ, այդ Շիրազունու գլխավորության մեծ տոբրագով հողը Շիրագի մեջը ծնձաղիներ, մանուշակներ լցրած բերեցին և լցրեցին նրա տակավի մեջ։ Շիրազը հեռացավ, իմանալով, որ իր տուն թանգարանի հիմքերն արդեն գծված են։ 1988-ի երկրաշարժը գործընթացը կանգնեցրեց։ Ավերված քաղաքում եթե կանգուն մնացած 4 պատեր գտնվում, ապա հաստատ միանգամից մի քանի ընտանիք էր պատը սպարում։ Երկրաշարժի ժամանակ 19-րդ դարի այս կառույցը նույնիսկ ճաք չունեցավ։ Տարիներ շարունակ այս տան նկուղում, որտեղ հոր սպանությունից հետո որոշ ժամանակ Շիրազն ապրել էր իր մոր հետ, բնակություն հաստատեց մի քանի ընտանիք։ Տարիներ անց նրանց բնակարանի հարցը լուծելուց հետո, անկախ Հայաստանի իշխանությունները շարունակեցին թանգարանը բացելու աշխատանքները։ 2002 թվականին Շիրազի մեծ երազանքը իրականություն դարձավ։ Դրանից մի քանի տարի անց կատարվեց մյուս երազանքը՝ երկի վերածված Գյումրի բանաստեղծությունը դարձավ Հանրապետության երկրորդ քաղաքի օրհներգը։ Շիրազի գերեզմանը միակն է, որ տաբանաքաշ չունի վրան։ Սյուները կողքին է սարկած, հողաթումբը բաց է։ Շատերին է հետաքրքիր, թանգարան գալով բոլորին հետաքրքրում է, թե ինչու է այդպես։ Շիրազը կադագասեր էր և կադագով Արա Շիրազին մեծ որդուն ասել է. «Գիտես չէ, մեռա ուրա վերես քաշ չես գծե, 100 տարի էլ անցնի, 500 էլ անցնի, մեկ է մասիսը մերը պտի ըղնի, է մեր նորեղավ ժողովուրդը պտի բղավե թե մերն է, 100 տնես ձենն անգճիշ չի հասնի»։ «Ու երբ բերես իմ բալիկ, սիրտս էլ շիրմից կհանես, կբարձրանաս ու սիրտս ազատ նիվեր կտանես,
ու կթաղես իմ սիրտը ձյուների տակ մասիսի, որ շիրմում էլ դարավոր հուր կարոտից չմրսի։ Նրա մահից 20 տարի անց, 4 հայրենասերների շնորհիվ, իրականություն դարձավ այս տողերում կտակված Շիրազի մյուս մեծ երազանքը։ Այսօր մեծ հայի սիրտն ապրում է Արարատի հավերժական սառույցների մեջ։